ձևերը՝ հագուստից մինչև նշելու, տոնելու ձև։ Հանրապետությունում այսօր տոնական տրամադրություն է, դպրոցներում հնչեց վերջին զանգը։ 61 հազարից ավելի շրջանավարտ այսօր անցկացրեց իր վերջին զանգը։ Տարիների ընթացքում փոխվել են վերջին զանգի ավանդույթները, հագուստից մինչև տոնելու ձև, սակայն հուզմունքը և օրվա կարևորությունը մնացել է անփոփոխ։ Չեմ Մի քիչ հուզված, որովհետև որ վերջացնում ենք վերջին օրն է, բայց դե մի քիչ է ուրախ, որ այս էտապը վերջացրեցինք։ Շատ սենց խառը էմոցիաներ են, համ հուզված ենք, համ ուրախ ենք։ Շատ լավ, հուզված, ուրախ։ Կկարոտենք դպրոցը շատ, ստեղ մեր բոլոր հիշողություններն են ու շուտ-շուտ կգանք դպրոց։ Ես միշտ ասում եմ իմ ժամանակով, իմ վերջի զանգին, էլի հուզված, էլի բան, բայց ասենք քննություններ ենք տվել, նոր նշել ենք, բայց հիմա ավելի սենց ոնց ասած են կատարելագործված է, էլի ամեն ինչը։ Ամեն տարի շրջանավարտներն են փոխվում, հուշերն են փոխվում, բայց հիմնական վերջի զանգ ասվածը մնում է նույնն է, չի փոփոխվում։ Հագուստը մեզ մոտ նույնն է մնացել, ոչ մի բան փոփոխության չի ենթարկվել, նույն սև, ավանդական սև յուբկաներ, սպիտակ վերնաշապիկներ, իսկ մենք սկսել ենք ավելի արժեքավորել մեր ազգայինը, շատ դա եմ ողջունում, որովհետև և միջոցառումների սկիզբը և ավարտը շատ գեղեցիկ է, քանի որ մենք հիմա ավելի արժևորում ենք մեր հիմնը և ազգային մեր մշակույթը։ Կասեք, ինչ մթնոլորտ է տիրում այս պահին։ Դպրոցում հրաշալի տոնական մթնոլորտ է, դպրոցը ունի ավանդույթներ, որոնք միշտ անխախտ պահպանվում են և մեր 9-րդ դասարանցիները իրենց երախտագիտության, անսահման սիրո և ջերմության մթնոլորտում մեզ այսօր տուն են ճանապարհում, հրաշալի սերունդ ենք ճանապարհում։ Ամեն տարի թվում է, թե ինչ որ նույն բանն է լինում, կրկնվում, բայց չէ, հավատացեք, որ ամեն անգամ երեխաների հետ նոր զգացմունք, նոր հուզմունքներ, դե բնական է, սեր, ծաղիկներ, արցունքներ, ամեն ինչ, ինչը որ բնորոշ է նորմալ մարդկանց, որոնք գիտեն սիրել։